Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ 18-րդ օրն է, Արցախը շրջափակված է, 120,000 բնակիչ շարունակում է մնալ հումանիտար ճգնաժամի մեջ։ Տրանսպորտային ամբողջական շրջափակումը սպառնում է սննդի, դեղորայքի և վառելիքի պակասով։ Արցախի տեղեկատվական շտաբից հայտնում են, որ Արցախի կառավարությունը որոշել է սահմանել հանրային սննդի ծառայությունների մատուցման սահմանափակումներ, որոշումը ուժի մեջ է մտնում այսօր ժամը 13-ից։ Արցախին աջակցելու նպատակով 4 միլիարդ դրամի լրացուցիչ օժանդակություն կտրվի։ Այդ մասին հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության այսօրվա նիստում։ Նրա որոշմամբ նաև աշխատանքային խումբ կստեղծվի, որը կղեկավարի փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը։ Որի խնդիրը Լեռնային Ղարաբաղի իշխանությունների հետ հումանիտար հարցերի մշտադիտարկումը իրականացնել է և անհրաժեշտ հրատապ աջակցություն ցուցաբերելն է լինելու, այդ թվում միջազգային կազմակերպությունների օգնությամբ։ Աշխատանքային խմբում կընդգրկվեն նաև առողջապահության, աշխատանքի և սոցիալական հարցերի, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարները, ինչպես նաև այլ գերատեսչությունների ներկայացուցիչներ։ Կառավարության այսօրվա նիստում չզեկուցվող հարցերի փաթեթում ներառված է Լեռնային Ղարաբաղին 4 միլիարդ դրամի լրացուցիչ աջակցություն ցուցաբերելու հարցը։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդին անհրաժեշտ հումանիտար սոցիալ-հոգեբանական աջակցություն ցուցաբերելը բացարձակ անհրաժեշտություն է։ Հումանիտար ճգնաժամի միջազգային հանրահռչակումը նույնպես մեր ամենօրյա աշխատանքի մասը պիտի դառնա։ Գործընկեր պետությունները, միջազգային կազմակերպությունները պիտի մանրամասնորեն տեղեկացված լինեն հաստատված հումանիտար ճգնաժամի և իրավիճակի վատթարացման մասին։ Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, առիթ ունեցել եմ ասելու, բայց հիմա էլ պիտի ընդգծեմ, որ Լաչինի միջանցքի փակումը 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության 6-րդ կետի կոպիտ խախտում է։ Այս կետով պարտավորություն են կրում եռակողմ հայտարարության կողմերից երկուսը՝ Ադրբեջանական Հանրապետությունը և Ռուսաստանի Դաշնությունը։ Ադրբեջանը երաշխավորում է Լաչինի միջանցքով քաղաքացիների, տրանսպորտային միջոցների և բեռների երթևեկության անվտանգությունը, իսկ Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախումբը վերահսկողության տակ է պահում Լաչինի միջանցքը։ Միջազգային հարթակներում Ադրբեջանի կողմից շրջանառվող այն դրույթը, թե Լաչինի միջանցքը բաց է երթևեկության համար, սինեն և իրականության հետ ոչ մի կապ չունի։ Լաչինի միջանցքը փակվել է Ադրբեջանի կողմից և սա նրա միջազգային պարտավորության կոպտագույն խախտում է։ Եթե նույնիսկ հիմնվենք Ադրբեջանի պրոպագանդիստական վարկածի վրա, թե Լաչինի միջանցքը փակել են էկոակտիվիստները, 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության 6-րդ կետով Լաչինի միջանցքով քաղաքացիների, տրանսպորտային միջոցների և բեռների անվտանգ երթևեկությունն ապահովելը Ադրբեջանի ուղիղ պարտավորությունն է։ Այս պայմաններում իրավիճակի հստակ պարզաբանմամբ պետք է հանդես գա Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախումբը և Ռուսաստանի Դաշնությունը, որը անվտանգային կոնկրետ պարտավորություններ է ստանձնել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի առաջ։ Որն է իրադրության Ռուսաստանի Դաշնության գնահատականը, որն է Լաչինի միջանցքը վերականգնելու նրա պլանը և ճանապարհային քարտեզը։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանները Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրությունը սպասում է Ռուսաստանի Դաշնությունից, որը հիշեցնեմ նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ է։ Եթե Ռուսաստանի Դաշնությունը օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառներով չի կարողանում ապահովել կայունությունն ու անվտանգությունը Լեռնային Ղարաբաղում, կարծում եմ ինքը պիտի քննարկում նախաձեռնի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում և Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մանդատով օշտելու կամ Լեռնային Ղարաբաղ լրացուցիչ բազմազգ խաղապահ զորախումբ ուղարկելու հարց բարձրացնի։ Նման հարցադրում ծագում է նաև այն պատճառով, որ Լաչինի միջանցքի փակումը Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի պատասխանատվության գոտի ներխուժելու առաջին դեպքը չէ։ Սրան նախորդել են Փարուխի իրադարձությունները 2022 թվականի մարտին և Խծաբերդի իրադարձությունները 2020 թվականի դեկտեմբերին, որի հետևանքով Հայաստանի Հանրապետության շուրջ 3 տասնյակ քաղաքացիներ շարունակում են մնալ գերեվարված։
بولور նախանշանները կան պնդելու, որ Ադրբեջանը հերթական ռազմական սադրանք է պատրաստում, այդ թվում Լեռնային Ղարաբաղում եւ իրադրության զարգացումները հրատապ պատասխանի սպասող հարցեր են բարձրացնում Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի գործունեության հետ կապված. Պիտի անկեղծ ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի ներկայության համոզված կողմնակիցն է եւ այդ ներկայության ջատագովը։ Բայց մեզ համար անընդունելի է Լեռնային Ղարաբաղի հայաթափման լուրը վկայ դառնալու Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի ավելի ու ավելի տեսանելի դարձող գործելակերպը։ Ամեն դեպքում մենք այս հարցերի պարզաբանման շուրջ պիտի սերտորեն աշխատենք Ռուսաստանի Դաշնության եւ մեր մյուս միջազգային գործընկերների հետ իրադրության հետագա սրում թույլ չտալու եւ համապարփակ կարգավորումների հասնելու համար։ Պիտի նաեւ վերահաստատեմ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր ստորագրելու, սահմանների դելիմիտացիան ավարտին հասցնելու, տարածաշրջանային կոմունիկացիաները բացելու Հայաստանի պատրաստակամությունն ու հաստատակամությունը։ Ադրբեջանի պատերազմական հանցագործությունների ֆոնին Հայաստանի կառավարությունը միջազգային քրեական դատարանի կանոնադրությունը վավերացնելու գործընթաց է սկսում։ Հայաստանում քրեորեն պատժելի արարքներ կհամարվեն ինքնիշխանությունից բռնի հրաժարվելուն ուղղված գործողություններն ու կոչերը։ Կառավարությունը միջազգային քրեական դատարանի կանոնադրությունը վավերացնելու գործընթաց է սկսում։ Հիշեցնենք, որ միջազգային քրեական դատարանի կանոնադրությունը ընդունվել է 1998 թվականի հուլիսի 17-ին Ռոմում։ Հայաստանի Հանրապետությունը կանոնադրությունը ստորագրել է 1999 թվականի հոկտեմբերի 1-ին, սակայն մինչև այժմ չի վավերացրել, ուստի անհրաժեշտ է այս միջազգային պայմանագրի վավերացման գործընթացը վերսկսելու նպատակով ևս մեկ անգամ դիմել սահմանադրական դատարան 2015 թվականի խմբագրությամբ նոր սահմանադրության դրա համապատասխանությունը ստուգելու հարցով, քանի որ գործընթացը ընդհատվել էր 2004 թվականի օգոստոսի 13-ի սահմանադրական դատարանի որոշմամբ, երբ Ռոմի կանոնադրությունը ճանաչվեց 1995 թվականի սահմանադրությանը հակասող։ Կանոնադրության նպատակն է միջազգային քրեական դատարանի հիմնադրումը, որը պետք է քննի կանոնադրությամբ նշված առավել ծանր հանցագործությունները, բացառելու համար այդ հանցագործությունները կատարած անձանց անպատժելիությունը և նպաստելու այդպիսի հանցագործությունների կանխմանը։ Կանոնադրության վավերացման եւ իրավազորության ճանաչման անհրաժեշտությունը եւ հրատապությունը պայմանավորված է դեռևս 2021 թվականի մայիսից սկսած եւ այնուհետեւ 2022 թվականի սեպտեմբերի 13-ին Ադրբեջանի զինված ուժերի կողմից Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ իրականացված լայնածավալ ռազմական ագրեսիայով եւ տարածքների օկուպացիայով։ Այդ ագրեսիայի հետևանքները դեռ շարունակում են առկա մնալ, քանի որ մինչեւ օրս Ադրբեջանի զինված ուժերը դեռ տեղակայված են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի տարբեր հատվածներում, քաղաքացիական բնակավայրերին հարող տարածքներում։ Կանոնադրությունը Հայաստանի Հանրապետության տարածքի և քաղաքացիների նկատմամբ սկսում է գործել 21 թվականի մայիսի 12-ի ժամը 24:00-ից։ Ասվածը վերաբերում է միայն ցեղասպանության, մարդկության դեմ և պատերազմական հանցագործություններին։ Այսպիսով կանոնադրության վավերացումը կանխարգելի և զսպող միջոց է լինելու Ադրբեջանի համար։ Միջազգային քրեական դատարանի կանոնադրությունն այս պայդրությամբ վավերացված է 123 պետության կողմից։ Եթե Հայաստանի կողմից էլ այն վավերացվի, տարածաշրջանում միջազգային քրեական դատարանի մասնակից պետությունները կլինեն երկուսը՝ Վրաստանն ու Հայաստանը։ Եթե սահմանադրական դատարանը որոշեց և մենք վավերացման գործընթացը անցանք, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների ագրեսիայի մասով ժողովրդին հասկանալի լեզվով ասած միջազգային քրեական գործ հարուցելու հնարավորություն ենք ստանում։ Այո, Հայաստանի Հանրապետության տարածքում կատարվող պատերազմի դատարանի իրավազորությանը ենթարկա, ավելի ճիշտ եմ, պատերազմական հանցագործությունների, մարդկության դեմ ուղղված հանցագործությունների ցեղասպանության կատարման կամ դրանց կանխարգելման նպատակով, և այս առումով այո, քրեական պատասխանատվության հարցն է բարձրացվել արդեն միջազգային քրեական դատարանի առաջ։ Արդյոք այդ վարույթը կարող է հարուցվել նաև այն դեպքերում, երբ ենթադրյալ հանցագործություն կատարողը կանոնադրությունը չվերվերացրած պետություն է։ Այո, կապչունի կատարողի քաղաքացիությունը, եթե մենք հատկապես խոսում ենք Հայաստանի Հանրապետության տարածքում կատարվելու դեպքում, եթե մենք վավերացնում ենք, ապա կանոնադրությունը գործում է Հայաստանի Հանրապետության տարածքի նկատմամբ, դա հստակ է։
Ներկայումս Հայաստանում գործող քրեական օրենսգրքով ինքնիշխանությունից բռնի հրաժարվելուն ուղղված գործողությունների կամ հրապարակային կոչերի համար քրեական պատասխանատվություն նախատեսված չէ։ Միջդեռ ըստ նախարար Մինասյանի ինքնիշխանությունը պետության որպես սուբյեկտի հիմնական հատկությունն է։ Պետության ինքնիշխանությունը պետությանը բնորոշ գերակայությունն է իր տարածքում եւ իր անկախությունը միջազգային հարաբերություններում։ Հետևաբար ինքնիշխանությունը պետությանը բնորոշ առավել ընդհանուր իրավաբանական հատկություններն արտացոլող հասկացություն է։ Ուստի ներկայացվող նախագծի նպատակն է նախատեսել անմիջականորեն պետության ինքնիշխանության, նաեւ որպես պետական անվտանգության տարի պաշտպանության ուղղված քրեայիրավական միջոցներ։ Այս համատեքստում արդարադատության նախարարը կարևորեց այն հանգամանքը, որ մարդու իրավունքների Եվրոպական դատարանի դատական պրակտիկայում պետական անվտանգության պաշտպանության համատեքստում հանգամանալից անդրադարձ է կատարվել խոսքի ազատության իրավունքի սահմանափակմանը եւ այն համարվել է իրավաչափ եւ լեգիտիմ։ Նախագծի ընդունման արդյունքում քրեորեն պատժելի արարքներ են համարվելու ինքնիշխանությունից հրաժարվելուն ուղված գործողություններ կատարելը։ Նշանակում է, որ որևէ մեկը հրապարակայինորեն չի կարող կոչ անել, օրինակ Հայաստանի Հանրապետություն որպես պետություն գոյություն չունենալու մասին եւ ընդհանրապես ինքնիշխանությունը նսեմացնելու եւ դրան ուղղված գործողություններ իրականացնելու։ Այո, պարոն վարչապետ, եւ կարեւոր է նաեւ արձանագրել, որ նման կարգավորումներ արկային քրեական օրենսգրքում վերաբերելի տարածքային ամբողջականությանը խախտելուն ուղղված գործողություններին եւ նաեւ դրա հետ կոչերի հետ կապված կարգավորումներին, եւ այս նոր նախագիծը շատ տրամաբանական է եւ փակում է այդ ողջ շղթան, որը վերաբերելի է հենց Հայաստանի ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը եւ սահմանադրական ամենակարևոր երաշխիքներին։ Կառավարությունը 2.5 միլիարդ դրամ կհատկացնի Դավթաշենում, Արտաշատում, Մարտունիում եւ Իջևանում ֆուտբոլի 4 դպրոց կառուցելու նպատակով։ Դպրոցներն ունենալու են արհեստական կամ բնական խաղադաշտեր, անհրաժեշտ թարակից շինություններ, փակ մարզադահլիճներ տղաների եւ աղջիկների համար։ Դպրոցների շինարարությունը նախատեսում են ավարտին հասցնել մինչեւ 2024 թվականը։ Նախագիծը ներկայացրեց կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը։ Կառավարության անդամները ունեցան երկար քննարկում, համոզված են ապագայում ունենալու ենք ֆուտբոլի առաջատար թիմեր։ Տիգրան Հովակիմյան, Հորիզոն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը արդարադատության նախարարության աշխատակազմին է ներկայացրել նորանշանակ նախարար Գրիգոր Մինասյանին։ Վարչապետը շնորհակալություն է հայտնել Կարեն Անդրեասյանին արդարադատության նախարարի պաշտոնում կատարած աշխատանքի համար եւ հաջողություններ մաղթել բարձրագույն դատական խորհրդի նախագահի կարգավիճակում հետագա գործունեության մեջ։ Նիկոլ Փաշինյանը շնորհավորել է Գրիգոր Մինասյանին արդարադատության նախարար նշանակվելու առիթով։ Շատ խորհրդանշական է նաեւ փոփոխությունը այն առումով, որ վերջին շրջանում մենք դատաիրավական համակարգում մեր ռազմավարական ծրագրերի իրականացման ըստ էության եզրափակիչ փուլ ենք մտել, առաջիկայում մենք նաև ձևավորվելու է ներքին գործերի նախարարությունը, մինչ այդ արդեն հակակոռուպցիոն կոմիտեն է ձևավորվել եւ դատական համակարգում, իրավական համակարգում օրենսդրական լուրջ փոփոխություններ են տեղի ունեցել եւ կարծես թե բոլոր նախադրյալները ստեղծվել են, որպեսզի մենք դատաիրավական համակարգի, դատական համակարգի ինստիտուցիոնալ ուժեղացման, կայացման, անկախ դատական համակարգ ունենալու մեր տեսլականի ծրագրավորման, պլանավորման փուլը արդեն ասենք իրագործման փուլ, եւ այս առումով իհարկե արդարադատության նախարարությունը կառավարության լիազոր մարմինն է, որ այդ բոլոր գործընթացները պիտի իրականացնի։ Ընդամենը նախորդ շաբաթ մենք արդարադատության նախարարության 2022 թվականի տարեկան հաշվետվությունը լսեցինք եւ մենք տեսանք, որ հստակ նաեւ պատկերացում ունենք մեր առաջիկա անելիքների մասով, եւ ես հույս ունեմ, որ կստացվի նաեւ արդարադատության նախարարության եւ բարձրագույն դատական խորհրդի կառուցողական համագործակցությունը, որը կարծում եմ շատ կարևոր գործոն է այս ողջ գործընթացում։ Պարզ է, որ շատ հրատապ գոյաբանական օրակարգեր ունենք մեր առաջ, բայց որն է այդ օրակարգերը սպասարկելու, այդ մարտահրավերներուն դիմակայելու պետական ձևը, դա պետական ինստիտուտների կայացման գործից ոչ մի վարկյան չշեղվել։ Սա շատ կարևոր բան է, որտեղ
ընդհանրապես պետությունը պետք է ինստիտուցիոնալ խորություն ունենա, որպեսզի հնարավորություն ունենա դիմակայել բոլոր հնարավոր մարտահրավերներին, եւ ես մեր այդ թվում անվտանգային մարտահրավերների ամենախորքային պատճառը համարում եմ, եւ դա իմ համոզմունքն է, նաեւ այս անցած իրադարձությունները վերլուծելով, ամենախորքային պատճառը մեր ինստիտուցիոնալ կայացածության ցածր մակարդակն է բոլոր այժմ այսքանը կհանդիպենք ժամը 20-ին